են լսել, տենց բացահայտ չեմ ասում, բայց ասում եմ, բողմող են բաժանում։ Ասում է, բաժանում են 10,000-ով։ Մի տնամ իրոք էդի ճիշտ ա, մեզ էլ թող տան էլի։ Բայց նա Ջորի հետ ենք խոսում, ասում է Գայանը բան, ասի Գայանը տասեն վաղ Ալվարդն էլ էր ասում, բա Ալվարդը չգիտեմ, բայց ես ճիշտ ասած Ջորին ասի, Ալվարդը մեր հետ է։ Հա։ Հա, բա մի քիչ Ալվարդի վրա կասկածում եմ։ Ես լսեցի, ասի, կայն մի հատ էն օրը զանգի, ասի, կետնամ էդի իրոք ճիշտ ա, ասում է 10-ը բաժանում, ասի, դե որ դենց ա, թող մենք առանց էդ էլ էդի այանն ենք, թող մեզ էլ տախի, ուրիշ նուդի մենք չուդենք։ Սամվելն էլ ասում է 40,000 ա տալիս։ Ո՞վ։ Այդ Սամվել Կարապետյանը, ինչա, դե դա որ ինքն էլ ա տան, թող մեզ էլ տա, էլի։ Դե եթե տենց բան լինի, ժորի մոմենտ լինի, ուրեմն կկանի, էլի։ Մեջներն ես կարաս ճշտել, եթե տալիս, թող մեզ էլ տա, խի, ուրիշ ուդի մենք չուդենք։ Ես լսի, Ժորի հետ բան կանեմ, դաշտի փողը կուղարկեմ քեզ։ Հա։ Դուքի, կասեմ, ոչ ինքը ինչ ասի, մասի ես եմ ասում, էլի։ Ոչ լսի ինչ ասում եմ, մենարա, ու ոչ խոսքի պրյամը, ասա, խոսքի կսը Գայանին մենք վաղ ասել եմ, ես էլ Գայանն էլ, սաղոց իրա հետ ենք։ Հա, հա, ես մեր երեխեքին եմ Ծառուկյանի Յանը, Գայան ջան։ Դե բան կանես, խոսքի ինքը ընդ կասի, բան կասի, ոչ հիմա հեռախոսը չեմ ուզում ասեմ, ոչ չեմ ուզում ասեմ, ինքը գալու է, ասի։ Հա, լսի, կարա Ժորի հետ էլ դու մեզ փող ուղարկես, թե չէ։ Հա, հա, բա ինչ եմ ասում, չես։ Դե Ժորը թող գա մեր տան տեղ լավ գիտի, Ժորը թող գա մեր իրան բերի։ Բան եմ գրել, դա բայց հեռախոսով չեմ ասում, տեսար չէ, ինչ եմ գրել։ Չէ, չեմ տեսել։ Ես մի հատ կարդա էլի, հեռախոսով ասել։ Ինչին ես գրել։ Դե չեմ կարող հեռախոսով ասեմ։ Լավ։ Գոհարին ասած գրածը թող ջնջես։ Հա, ջնջել է, ջնջել է։ Հա։ Ո՞ւր եք բա։ Էտա եկել ենք մի հատ արատ մարդ կար, տենամ գամ։